Ես քաղաքացիական բանն եմ պահում, կարգ եմ պահում, քաղաքացիական կարգ եմ պահում, այդ ոչխարը չի հասկանում, որ մենք քաղաքացիներ են, այ բարան, որ իրիկ ունեցում ես կնգատ երեխու ծոցը քնում ես, մենք այդ երեխեքին կորցրենք, այդ երեխեքին շնորհիվ եք, այ ոչխարներ, դուք ապրում ես երկրում, թե չէ թուրքը վաղը մտնելու է ձեր կնիկ երեխեքի ծոցը, ծոցը, մեր երեխեքը հայրենիքի սահմանին են զոհվել, բայց իրանց երեխեքը իրանց ում համար ծառայություն են կատարում, այդ թուրքի, այդ հայի, թուրք հայի ձեռքով, բարեր էլ չկա, որ ասենք, բարեր էլ չի երիկում, մեր բարապաշարն արդեն վերջանում է, չի երիկում, որ ասենք սրանց, այ ոչխար ոստիկան, ստիպում են մեզ, ստիպում են, որ այդանք այդ քայլերի, ես սրանք հասարակ մարդիկ չեն, ես մարդիկ արդար պահանջ են ուզում, ձեր ներկայությամբ հելա ոչխար գլխավոր դատախազը դեհոր չին, մի հատ դեհոր տակ դորնոսկի վրեն, Մլիցեքին ավերվում ու բոլոր մեղավորներին, բոլորներ հետ հատ-հատ պատասխան եք տալու, չմտածեք, թե ես պատերազմը վերջացելա, ձեր մեղքով էսօր մեր երեխաները մերը չեն, բոլորն հետ պատասխան, թե օրենքը ոչ մի տեղ չաշխատավ, իմացեք, մեր ձեռով գնալու եք, ես մեղրուց եկել եմ հասեստե զովացի հայրեն, ասում եմ, ոչ մի բանի պատասխանատու չեմ, ոչ մեկից չեմ վախում, ցանկացած հետ ցանկացած տեղ Ռասբուրգի նստող եմ, բռնած Նիկոլից դուս եկած բոլորով, ասում եմ, պահեք ձեզ ճիշտ, պահեք ձեզ ամեն մեկը ձեր պաշտոնի գյորա, ոչ մի սխալ քարմը, եթե օրենքա օրենքով արեք, մեկ մի քիչ եք սպասում, օրենք դրանից հետո մեկ պատասխանատու չեք ոչ մի քայլի, սա շարնակել չի կարող լինի, ամեն օր ես օրեքուց, մեր երեխեք անտեղի տեղի սա գնացին, միջև ես ոչ մեկը պատասխան չեք տալիս, ես երկու ծորի սպատականքներին, միջև մա դատական կնությունա գնու, միջև մա իրանք ազատության մեջ են, սրա վերջին չալնելու, ասում եմ, երկար չի շարնակվելու, ոչ մեկը, ուզում եք 1000 հոգով, բանա, դատախազության դեմ փակեք, ուզում եմ միլիոն, եթե մեկ դուրս է գաք մեր քալին, էլ ոչ մի բան չի փրկելու ձեզ, ասում եմ, տանկը լետ չի փրկելու ձեզ, հերիկա մարդկանց ներվերի հետ խանեք, արա, մի քիչ ձեզ ճիշտ պահեք, այ ես ասում եմ, ես նույն բանը ձեզ եմ սաղի ցանկանում, ձեր երեխեքի մեկը երկուսը, մեր ցավի դվայնոր, որ կարողանաք իմանաք, սա ապրելա թե չէ, հենց դες կանում եք մեծ-մեծ խոսում, օրենք եք պամ, այ ինչ օրենք, օրենքով նույն մա պիտի Նիկոլից բռնաստա փակված են, միջև ազատության մեջ են բոլորս, ուղակի զարմանում եմ, 44-որդ պատերազմ, այստեղ հավաքված ծնողների երեխեքն են զոհվել, անի նստած է, իրանք էլ այստեղ են գնում, ու եթե ա գնում, ուղակի ես եկա այն համոզմամբ, որ տենց էլ պտիլներ, դուք հետ էիք ուզում, դրեցիք հողը ձեր երեխեքին ու վսյո, տենց էլ պտիլներ, ու տենց էլ շարունակեք, եթե չեք պայքարում ձեր երեխեքի համար, ձեր գործնա, ես հետի հասկացա, որ տենց էլ պտիլներ, համոզվել եք դրան, համակերպել եք այդ մտքի հետ, ես չեմ համակերպել, ես մարդիկ չեն համակերպել դրա հետ, ու այն մարդիկ, ովը չեն համակերպի, թող միանան մեզ,